ասում են ինչ որ նոր разведчик ենք ստացել։ Ինչ եք ասում։ Ասում են եկել է Սամոյի անվտանգությունը ապահովում։ Այ հորս արև։ Մարդ չգիտի արդեն խնդալուց որ պատով է իրան տա։ Ամոթ չլինի հարցնելը։ Սամոյին ումից եք պաշտպանում։ Հենա պրոբացիան լավ էլ իրա գործը անում է, լավ էլ հսկում ա Սամոյի անվտանգությունը։ Արա դուք վերջն եք, լուրջ եմ ասում։ Ես ինչ, այն որ ասում ես мухи делаете слона, այ ձերն է, հա, դե դի Պուտլերի ամենաթույն մասնագիտությունն է, էլի չեղած բանը, էլի սարքի օհուբոհ, սենց, բա, Սամոյի կյանքն ենք, անվտանգությունն ենք ապահովում հորս արև։ Հետո հա, ինձ հետաքրքիր է Սամոյին ինչ որ մի հատ թթու կծու բառ ասել։ Вообще հետաքրքիր կլիներ, էլի, գոնե մի հատ նամակ ֆեյքի օգնությամբ գոնե ստեղծեք, դրեք, ցույց տվեք, որ жизнь Самвела угрожает опасность, հորս արև, արա, էս ով եք դուք, էս ով եք դուք, արա։ Մի չորս կողմից էլ գրում են, վայ, պատիվ ունեմ ծանոթանալու, ֆլան, ֆստան, բան։ Հո։ Լավ, իսկ հիմա ավելի լուրջ հարց տամ։ Գանդաս ես, կանդաս ես, չեմ անում, ով ես։ Честно говоря, пофиг, кто ты։ Բայց մի հատ հարց է ծագում, էլի։ Դու լուրջ եկել ես Սամոյի անվտանգությունը ապահովես, թե Պուտլերը հրաման ա տվել Սամոյին կոնտրոլի տակ պահես, որ հանկարծ ձեր կուլարի վրա չխաղա, որովհետև ոնց հասկացա, Պուտլերը կասկածներ ունի Սամոյի պահով։ Իրան փաստեր ա պետք։ Կարող ա Քոչողլին էլի զանգի ինչ որ բան մանա փսփսացե Պուտլերի ականջին։ Ու հիմա բերել եք սենց մի հատ ցմպապայով սենց մի հատ ներկայացնում եք, էլի, разведчик։ Ох, цирк ушёл, а клоуны ещё валяются, ебуна мать։ Բայց դզում ա, որ սենց բաներ եք անում, էլի, սենց, այս տեսքով, ինչ որ կենսագրական սենց ինչ որ իստորիաներով, իստորիա եմ ասում, որ լավ ջոկ ես ինչ եմ ասում, էլի։ Հա։ Այս կարմիր կավյորը փռած սենց եկել ես։ Սամոյի անվտանգությունը ապահովես։ Վայ, հորս արև, արա իրոք էլի։ Ասում եմ, թողեք հանգիստ իրիկունները գոնե վայելենք, էլի։ Հեյք ա խնդացնեք։ Գիշեր ասում են, այդքան խնդալ չի կարելի։ Լավ է, գնամ, լավ կինո էի նայում, մի հատ նայեմ, այդ կինոն վերջանա, գնամ քնեմ, առավոտ գործեմ։ Ավելի լուրջ հարցերով ա պետք զբաղվել։ Այսքանը։ Հետ գրություն։ Почему мне пофиг, кто ты? Потому что если ты даже воевал и сейчас топишь за Россию, значит, ты для меня никто. И звать тебя никак. Вообще пофиг, почему ты приехал. Следить за ним или защищать. Правда остается правдой. Истина тоже. Армения сохранит вот то, что у меня над головой. Понял меня? Потому что ты никто, чтобы это у меня отобрать. Это только я говорю. А представь, сколько народа так считает.